Ողջույն բոլորին, հուսով եմ լավ եք երեխեք։ 1000 տարի այն արդեն ալիքում չեմ երևացել։ Իրականում այսքան երկար դադարից հետո կամերայի առաջ նստելը բավականին բարդ է։ Դրա համար որոշեցի մի փոքր վլոգային ֆորմատով սկսեմ։ Ուրեմն հիմա ես գնալ եմ Ավետիքի Սահակյանի գրադարան, որպեսզի վերցնեմ Ումբերտո Էկոյի Վարդի անունը գիրքը։ Բայց մինչև դուրս գալիս ուզում եմ ձեզ մի հատ ցույց տամ մի քանի շարք գիրք ու ասեմ ինչ վիդեո եմ նկարելու այսօր երբ որ կամ տուն ու ասեմ թե ընթացի գրքերս որոնք են ինչ գրքեր եմ հիմա կարդում։ Ուրեմն այսպես, այս շարքը ամբողջությամբ որ տեսնում եք, հաջորդ վիդեոյիս է վերաբերում ռուս բլոգերներից մեկից գաղափար եմ վերցրել բավականին հետաքրքիր, ուզում եմ ձեզ պատմեմ այն գրքերի մասին, այն հեղինակների մասին ավելի ճիշտ, որոնք դարձել են ինձ համար լավագույնը հենց առաջին գրքով, վիդեոն հավանաբար կկոչվի սերի առաջին գրքից, ինձ թվում է հետաքրքիր կլինի, այսինքն բոլոր հեղինակների մասին կպատմեմ, ում հետ առաջին անգամ ծանոթացել եմ ու դրանից հետո իրանք իմ համար դարձել են ավտոպակուպայում ավտորներ ու իրանց գրքերին, գործերին շարունակել եմ ծանոթանալ։ Ուրեմն այսպես, առաջին գիրքը իրականում հիմա չեմ կարդում, տարվա սկզբից դեռևս մնացել է մոտս 12 մոռացված գրքեր մի հատ վիդեո ունեի, հիշում եք, որտեղ ասում էի, որ պետքա կարդամ գրապահարաններից ամենահին գրքերը, որ մեջից հանեմ, ու դրանց մեկը Վիրջինիա Վուլֆն էր, բայց սա ենթադրում եմ իր ամենաքիչ հայտնի, ամեն դեպքում ոչ շատ հայտնի գործերից է, ու այդքան էլ ինձ հետաքրքիր չի, կարծում եմ շատ սխալ գրքից եմ սկսել իրար ծանոթանալ, դրա համար ինձ դանդաղ է գնում, բայց դա պետքա ավարտեմ։ Հաջորդ գիրքը Եզակյան նրանով որ ես 2021 թվականի կես տարվա ընթացքում 6 ամիսների ընթացքում առաջինն է որ պատվիրել եմ Wildberries-ից իմ համար կոնկրետ, հա, ոչ թե որպես նվեր John Wyndham Cuckolky։ Եթե հիշում եք John Wyndham-ի Gentrified գիրքերը շատ էի հավանել ու հիմա սա եմ կարդում, արդեն կես ավարտել եմ, շատ հետաքրքիր է, շատ յուրահատուկ ու ակտուալ մեր օրերի համար պատտեքստում։ Blake Crouch, Возвращение, Blake Crouch-ի մասն էլ շատ եմ ձեզ պատմել, գիտեք որ իրան սիրում եմ, այս գիրքը ինձ նվիրել էր Դինան ծանոթներից մեկում ու որոշել էինք ժամանակին երեքով կարդայինք համատեղ ես Դինան Ալիսան, բայց իրանք կարծեմ արդեն կարդացին, ես չհասցրեցի իրանց հետևից։ Հիմա կարդում եմ էլի բավական հետաքրքիր թեմա է, նու անտիուտոպիայի պես մի բան, ֆանտաստիկա, ոչ շատ հավես է։ Հուսով եմ մոտակա վիդեոնից մեկի ժամանակ կպատմեմ։ Շարունակում եմ Մարտին Պապիկի գրքերին ծանոթանալ, Բիտվա Կարալեի, սա երկրորդ մասն է, կարդացել եմ արդեն այսքան, նաև զուգահեռ լսում եմ աուդիո տարբերակով, ազգուճկան շատ լավն է, ու բավական հավեսով առաջ է գնում։ Ու ամենահետաքրքիրը էս բոլորից տուն տանող ճանապարհը Վարդան Գրիգորյան։ Ուրեմն, այս գիրքը ստացել եմ Նյումեգից ու հավանաբար հենց այսօր կամ վաղը կսկսեմ այն կարդալ, քանի որ 2 շաբաթ տանն եմ լինելու, արձակուրդ եմ լինելու, կարծում եմ լիարժեք կհասցնեմ ավարտեմ ու իմ օձիվը ձեզ ներկայացնեմ, հետաքրքիր ինչ-որ վիդեո կպատրաստեմ այս թեմայով։ Իմ համար անծանոթ է իհարկե հեղինակը, բայց ինչքանով հասկանում եմ հեղինակը նու չես անվանի իրան գրող, իր կյանքի պատմությունն է, անցած ճանապարհը։ Եթե չեմ սխալվում, այս մարդը Ավրորա հիմնադրամի հիմնադիրն է ոնց որ, եթե ճիշտ է իմ ինֆորմացիան, ստեղ արդեն կարդացել եմ մի փոքր ճիշտ ասած մի քանի էջ, ու ստեղ ինքը պատմում է իր կյանքի սկզբի ընթացքի մասին, երբ որ ինքը դեռ ապրում էր Թավրիզում, շատ հետաքրքիր փաստեր կան Թավրիզի, Պարսկաստանի կյանքի պատմության մասին, այն գրքերից է, որ կարծում եմ բավականին շատ ստիկերներ մեջը կլինեն, որովհետև ինֆորմացիան կուզենաս երկար ժամանակ պահել, ֆիքսել, այն գրքերից է, որոնք լցնում են ներաշխարհը ոչ միայն հոգեկան ապրումներով, էմոցիաներով, այլ նաև իսկապես հետաքրքիր փաստերով ու նյութերով։ Մազերս կապեցի, որովհետև ահա որ շոկ է ու հետս վերցնում եմ John Wyndham-ի Cuckolky գիրքը, ճանապարհին կկարդա մինչև գրադարան հասնելը, իսկ գրադարանում արդեն վերցնելու եմ Վարդի անունը Ումբերտո Էկոյի ու սկսելու եմ կարդալ դա։ Գրադարանում կնստեմ իրանց գեղեցիկ այգում, այնտեղ էլ ձեր համար սիրուն նկարահանումներ կանեմ, ցույց կտամ Ավետիքի Սահակյանի գրադարանը մի փոքր ներսից, հա, որ պատկերացնեք թե ինչ գեղեցիկ սիրուն տեղ է, ու եթե Երևանում եք ապրում, որպեսզի հաճախ գնաք, գրանցվեք, օգտվեք։ Ես ուղղակի զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր սիրում են գիրք կարդալ, բայց գրադարաններից չեն օգտվում, որովհետև ծայրահեղ անհասկանալի առարկա իրականում։ Միակ խնդիրը Ավետիքի Սահակյանի գրադարանի ու կարծում եմ առհասարակ երևանյան գրադարանների, որ այնտեղ չեն կարող գրանցվել մարդիկ, ովքեր ապրում են մարզերում, ովքեր գրանցված են մարզերում։ Դա իմ կարծիքով սխալ է, ճիշտ չի, բայց հուսով եմ, որ բոլոր մեր մարզերը կկարողանան գոնե փոքր
հարմար ինչ-որ գրադարաններ իրանց մոտ ստեղծել կամ միգուցե ունեն, ես ինֆորմացված չեմ, որպեսզի մարդիկ կարողանան օգտվել։ Եթե դուք մարզում եք ապրում Հայաստանի որևէ մարզում, խնդրում եմ ինձ գրեք, ինձ շատ ակրկիրական ձեր մոտ գրադարաններ, գրքերը նորմալ են թե չէ, թարմացվում է, բազան չի թարմացվում, օգտվում եք, չեք օգտվում, ինչ շատ հետաքրքիր է, որովհետև ես շատ կարևոր եմ համարում գրադարաններից օգտվելը ու PR անելը գրադարանները, ինչի ոչ։ Ինչ հետաքրքիր ամեն ինչ սարքած, ինչ հաճելի է գալիս տեղ նստելը, կարդալը, մուտքը ազատ է, չկա որևէ վճար, չկա որևէ սահմանափակում, անգամ ամենաշոգ եղանակի միշտ հողը, հաճելի է, այնտեղ աղունիկներն են ու այն հատվածում էլ կան նաև թութակ, անկեղծ չեք պատկերացնի ինչ հաճելի է ու ես չեմ կամ հասկանում մարդիկ ովքեր Երևանում են ապրում ինչպես հաճույքից չեն օգտվում։ Ես վերցրեցի Ումբերտո Էկոյի Մավարթյանը հայերեն տարբերակով ու ռուսերեն։ Մի քանի բաներ կան, որ ուզում եմ համեմատեմ, իրականում ինձ խորհուրդ էին տվել կարդալ հենց հայերեն թարգմանությունը, որովհետև այստեղ շատ ծանոթագրություններ կան, որոնք ավելի հետաքրքիր են դարձնում ընթերցանության process-ը։ Տեսեք, հեսա ով է գալու։ Կարում եմ Abrikosen. Դրսում իրականում սարսափելի շոկ, ահա որ շոկ եղանակ է ու այդ շոկից ով մտնում ես հով տուն ուղղակի երանություն է։ Ուզում եմ ձեզ մի գիրք ցույց տամ, որ նվեր էի ստացել վերջերս։ Я вижу, о чем вы думаете. Джо Наваро. Джо Навարոն նախկին ФԲР agent է եղել, ով այս գրքում էս պատմում է, թե ինչպես մարդու յուրաքանչյուր ժեստով, քայլով, հայացքով, ժպիտով, ամեն ինչով հասկանալ, թե իրականում ինչ է թաքնված այդ ամեն ինչի տակ։ Ուստեղ հատուկ նշված է, որ գիրքը մեծ աուդիտորիայի համար է, այսինքն ոչ միայն էքսպերտների կոնկրետ կամ կոնկրետ բնակավարում աշխատողների, մեզ այնց յուրաքանչյուրն է կարծում կյանքում պետքական ինֆորմացիա է ու գիտելիք է, հա, հասկանալ, թե ինչ է մտածում, զգում էր դիմացինը, երբ որ ասում է այս կամ այն բանը մեզ։ Առաջին ու էական տարբերությունը, որ կա հայերեն եւ ռուսերեն թարգմանությունների մեջ, այնա որ հայերեն թարգմանության մեջ կա վերջում բավական մեծ հատված նկարագրությունների, ծանոթագրությունների, քանի որ գիրքը շատ ինֆորմատիվ է, ամեն էջի վրա կա երևի մի քանի կարևոր ինֆորմացիա, որոնք իդեալական տարբերակով ավելի լավ կլինի Google-ում փնտրել, Wikipedia-ում կարդալ, մանրամասներ իմանալ, այսինքն կարդալ ես գիրքը ոչ թե որպես ժամանցային գրականություն, ոչ թե ուղղակի գալիճկա դնելու համար, այլ թեկուզ եւ կարդալ 2 ամիս, բայց մանրակրկիտ ուսումնասիրելով, որպեսզի լավ նստվածք թողնի գիրքը ձեր մոտ ու այն ինֆորմացիան, այն նյութը, որը որ ինքը կարա տա, դուք իսկապես իրանից կարողանաք ստանալ։ Ի տարբերություն դրա ռուսերենում չկա ոչ մի ծանոթագրություն։ Ուրեմն եկեք էջերի քանակությունը նախ առաջ նայենք։ Ուրեմն էջերի քանակությունը ռուսերեն գրքում 657 ու 660 վերցնենք։ Իսկ հայերեն թարգմանության մեջ, եթե ծանոթագրությունները էլի թողնենք մի կողմ, լինում է 720, իսկ ծանոթագրություններով 840-ի սահմանում, այսինքն մոտավորապես 100-120 էջ ստացվում է մեր մոտ մեկնաբանություններն են, ծանոթագրությունն են գրքի վերջում։ Ես հիմա կնստեմ կկարդամ մի քանի գլուխ ռուսերենից ու հայերենից, մեկու մեջ եմ կարդում, որպեսզի ավելի լավ կարողանամ համեմատականներ տանել։
Բայց ուզում եմ ասել, որ ժամանակին, երբ ես կարդում էի Պրաժսկե կլադբիշե գիրքը Ումբերտո Էկոյից, այս նույն շարքից, կարծեմ Կոստյուկովիչն է թարգմանիչը, ինձ շատ բարդ էր տրվում, չնայած նրա, որ ես ռուսերենի ոչ մի խնդիր չունեմ իհարկե, դուք գիտեք, գրականություն մեծամասամբ կարդում ռուսերեն, բայց շատ բարդ էր գիրքը առաջ գնում։ Բայց ինչևէ, եկեք հիմա կարդանք, ուրեմն ես հասել եմ, հեսա ասեմ, որ գլուխն եմ հասել, 6-րդ աղոթաժամ առաջին օրվա, այսինքն հայերեն թարգմանությամբ ես 61-րդ էջի վրա եմ։ Հիմա այս մի գլուխը կկարդամ հայերեն, հաջորդ գլուխը կկարդամ ռուսերենով այս գրքով ու կվերադառնամ ձեզ միասին փոքր համատություններ կանենք ինչքանով որ հնարավոր է։ Գնացեք։ Վերջից մի գլուխ ավարտեցինք հայերեն լեզվով, հիմա անցնում ենք ռուսերենին, արդեն հաջորդ գլուխը, տեսնեմ որտեղ եմ կանգնել։ Ես ուզում էի հիշել, թե ով է հայերեն թարգմանիչը, հայերեն լեզվի իտալերենից թարգմանեց Զավեն Բոյաջյանը։ Թարգմանություն Զավեն Բոյաջյանի։ Պրինցիպի հասկանալի է, որ այսքան դուրս գալիս է թարգմանությունը, ամեն ինչ լավ է։ Հիմա ինչ եմ ուզում ասել թարգմանությունների պահով։ Առաջին տպավորությունս այն է, որ ինձ հայերեն կարդալը ավելի հեշտ է։ Այս շարքը ինձ շատ բարդ է տրվում։ Քանի որ ես Ումբերտո Էկոն ռուսերեն այլ թարգմանությամբ, այլ շարքով չեմ կարդացել, ոչ հին, ոչ նոր հրատարակությամբ, բայց ունեմ իր կարդալու փորձը միայն Պրաժսկե կլադբիշե գրքով, այս գիրքն էլ ինձ շատ բարդ էր տրվում ու ինձ թվում է, все-таки ես Կոստյուշկինը, ճիշտ եմ ասում, Կոստյուկովիչ, ներողություն, Կոստյուկովիչը մի փոքր չգիտեմ, մի քիչ նետո է թարգմանում իմ համար կոնկրետ։ Ես հիշում եմ, որ Պրաժսկե կլադբիշեն կարդում էի, որ մեծ տպավորություն էր, ոնց որ թարգմանիչ ինչքան գեղեցիկ, քիչ օգտագործվող միջնադարյան բառեր գիտի վերցրել ու խցկել է գրքի մեջ։ Իրականում հասկանում եմ, որ ժանրն է այդպես թելադրում, ժամանակաշրջանն է այդպես թելադրում, բայց այս ամեն ինչը զուտ իմ էմոցիաներն ու զգացողություններն են։ Ինձ հայերեն կարդալը շատ ավելի հեշտ էր։ Հետևաբար, որպես ամփոփում, այլ չեմ շարունակել ռուսերեն հայերեն կարդալ, միանգամից հայերենս եմ շարունակելու։ Ուզում եմ ասել, որ եթե չունեք հայերենի խնդիր, ուրեմն կարդացեք հայերեն տարբերակ։ Բարի օր բոլորին, մեր նախորդ հանդիպումից արդեն անցել է երևի թե մի քանի օր, նույնիսկ կարող մի շաբաթ։ Այդ ամբողջ ընթացքում չնայած նրա որ եղել են հետաքրքիր բաներ, քաղաքից դուրս եմ գնացել, էլ ինչ որ հանդիպումներ են եղել, բայց ցավոք չեմ ֆիքսել ոչինչ։ Հիմա ես ուրեմն գնում եմ ինչ որ հետաքրքիր գրքային հանդիպման, որին ինձ հրավիրել է Գրիգորը Գրիգորյան։ Ինձ թվում է բոլորդ իրան գիտեք իմ վիդեոներից, կարմիր կազմով գրքի, կանաչ, դեղին կազմերով գրքի հեղինակը, ու ես շատ եմ սիրում։ Ինքը առհասարակ հայ ժամանակակից գրողներից իմ ամենասիրելիներից է։ Բայց մինչև այդ հիմա գնում եմ Վարշավիրանից, ուզում եմ մազերս մի փոքր կտրեմ, որտեվ այն օրը ֆենով վառել եմ մազերս, սովահավորա, ուզում եմ շերտեր անեմ, ու ճանապարհին կարդալու համար հետս վերցրել եմ Դեն Բրաունի գիրքը, Цифровая крепость, այսքանի օր այնքան շատ եմ Դեն Բրաունի մասին խոսում, որ հավեսը սահավոր տվեց ճանապարհին սկսեմ կարդալ, ու ուզում եմ ձեզ ցույց տամ այն գրքերը, որ այն օրը Ալիսան է ինձ նվիրել մեր հանդիպման ժամանակ, ափսոս հանդիպումը չեմ նկարել, բայց գոնե նվերները ցույց կտամ, որովհետև սենց փակած սիրուն բանտիկով էլ թողել եմ մինչև հիմա։ Ես Ռեյ Բրեդբերից կարդացել եմ միայն 451 ըստ Ֆարենհայտի եւ Վինոյե Զադուվանչիկով, Պրիտոմ Վինոյե Զադուվանչիկով կարդացել եմ եւ ռուսերեն եւ հայերեն տարբերակներով։ Սա իմ համար բացարձակ ոչ ստանոց ստեղծագործություններ, Մեխանիզմ Ռադոստի, Մեխանիչսկի Happy End։ Սա շարունակություն է, ոնց որ տեսա առաջին գիրքն է, սա երկրորդ գիրքն է։ Եկեք միասին անոտացիան կարդանք, նույնիսկ չեմ էլ բացել գրքերը։ Հասկանանք մոտավորապես ոյ ինչի մասին են։ Սա շարունակությունն է ոնց որ թե, սա сборник Притом։ Հետաքրքիր է, перевод с английского Օգանյանը։ Հայ թարգմանիչը։ Հետաքրքիր է։ Եթե կարդացել եք այս գրքերը, անպայման ինձ գրեք։
Հասել եմ տեղ Երևանյան էսքիզ գրախանութի մոտ եմ։ Այս Ցիտադելի շենքում ա գտնվում։ Ու հիմա մտնեմ, արդեն տեսա, որ Դավիթն էլ է Սամվելյան նստեղ, Գրիգորն էլ ոնց որ թե վերևում։ Ու հիմա տեսնենք։ Ողջույն։ Սիրելի հյուրեր, ողջունում ենք ձեզ։ Շատ ուրախ եմ, որ այսօր եկել եք մեր Գրիգորի հետ հանդիպման, մեր նորաբաց գրախանութում։ Ինչպես գիտեք, Երևանյան էսքիզը մեկնարկել է նոր նախագիծ, որը կոչվում է Ձեռագիր, ձեռագիրակում, եւ մենք երեք մեր առաջին հանդիպումն ենք անցկացրել գրող արձակագիր ռեժիսոր Արմեն Գրիգորյանի հետ։ Այսօր մեր հյուրը Գրիգոր Գրիգորյանն է, մեր բոլորի շատ հայտնի Գրիգորյաններով եք։ Այո, շատ հայտնի գունավոր գրքերով, շատ հաճախ ընթերցողներ են լինում, ովքեր գրում են ինձ, որ ճանաչում ես այս տղային։ Ինքը երբ Գրիգորին ուզում են բնութագրել, ասում են, որ գրում է գունավոր գրքեր, հենց ասում են գունավոր գրքեր, ես հասկանում եմ, որ խոսքը Գրիգորի մասին է։ Հիմա եկել եմ սրճարան, ստեղ մի քիչ կնստեմ, գիրքը կարդամ։ Ոնց ցույց էի տվել Dan Brown-ն եմ վերցրել։ Ինչքան կարդացի։ Մի այսքան կարդացել եմ։ Այսքան։ Հետաքրքիր է շատ, չնայած Langdon-ի մասին պատմություններին իհարկե իմ համար չի հասնի, բայց ամեն դեպքում նոր այգում նստած եմ մի քիչ շատրվանների մոտ, կստացի հիմա չայնի դոմիկում եմ։ Պատվիրել եմ այդ սուրճ, սառը ջուր, շոկա դրսում։ Ինչ կնստեմ, կկարդամ ու կգնամ տուն։ Բարի առավոտ բոլորին, երկու օր անցել է մեր վերջին հանդիպումից հետո, այսօր հունիսի 25-ն է ու այս տղայից ծնունդն է, պետք է հեսա վերկանամ տորտիկ թխեմ իր համար, հետո օրվա ընթացքում կպատմեմ, թե ինչ պլաններ ունենք, բայց հիմա առավոտվա սուրբ պարտականությունս, մի բաժակ սուրճ ու Dan Brown-ն եմ կարդում, այսքան արդեն կարդացել եմ, հիմա ուզում եմ գոնե մի 20-30 էջեր կարդամ, հանգստանամ, վայելեմ առավոտս, հետո արդեն անցնեմ բուն պարտականություններից։ Ոնց ասել է, այսօր տղուս ծնունդն է, բերել ենք իրան պլանետարիում, իրան, Սամոյին ու իրանց ընկերոջը, անգլիական այգում է, Սունդուկյանի թատրոնի հետևում։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy Որոդի լավասանց ողջույն բոլորին։ Այսօր ամսի 6-ն է, օրը 3 շաբթ։ Հիմա ընդմիջյան ժամը մեր մոտ առանձնացել եմ ու կարդում եմ գիրքս, տուն տանող ճանապարհը, Նյումեգի կողմից ուղարկված գիրքը, կարծեմ այս վլոգում ձեզ արդեն ցույց եմ տվել իրան։ Այս գալիք շաբաթ օրը, ամսի 10-ին մենք Նյումեգի բլոգերներով
այն բլոգերներով գրքային, ովքեր համագործակցում են Newmeg-ի հետ, հանդիպելու ենք Armenia հեռուստաընկերությունում, Newmeg հրատարակչությունում։ Հուսով եմ հետաքրքիր կանցնի, ինչ որ հետաքրքիր նախագծերի մասին են մեզ պատմելու։ Ու ինձ թվում է այդ օրը ես արդեն վլոգը կավարտեմ։ Այդ օրը ձեզ կնկարեմ իմ բլոգեր ընկերներին ցույց կտամ թե ինչ ձև անդեղ ամեն ինչ անցնում վլոգային ֆորմատով։ Իսկ ես հիմա կնստեմ մի փոքր գիրքը կկարդամ, որտեղ պետք է մինչև շաբաթ օրը հասնեմ այն ավարտել։ Այստեղ սուրճ ունեմ։ Բարի առավոտ, երեխեք ջան։ Այսօր ենթադրում եմ կարող է լինի մեր վլոգի վերջին օրը, շաբաթը արդեն ամսի 10 հուլիսի։ Այսօր հենց այնն է, որ ասում էի գնալու ենք Newmeg բլոգերներով։ Ուրեմն վերցել եմ Kate Morton Dodge часовых дел мастера։ Նախ ինքը շքեղագույն է ուղղակի, իր оформлениայով, որակով դա ազբուկա կլասիկան է, բնական է, որ այլ կերպ չէր կարա լիներ։ Ու ինձ արդեն շատ է դուր գալիս, գիտեմ, որ ստեղ կա մի խառնված ժամանակային երկու գիծ։ Մեր օրերում հերոսուհին գտնում է մի պորտֆել, մի պայուսակ, որի մեջ կա մի նկար։ Այդ նկարում պատկերված տունը իրան շատ ծանոթ է թվում։ Իրան թվում է, թե դա այն տունն է, որի մասին իր մայրիկը փոքր ժամանակ իրեն պատմում էր հեքիաթներում։ Так, ինձնից չեք վախենում։ Հիմա արագացված կադրով մի փոքր ես կշպարվեմ։ Այդ ամեն ինչ դուք մի քանի վայրկյան ընդհանրապես կտեսնեք, ուղղակի ուզում եմ այսօրվա ընթացքում ձեզ հնարավորինը շատ կադրեր ցույց տամ։ Վուալյա, վերջնական արդյունքը այսպեսին է։ Հուսով եմ դոյի պոստի տարբերակները իրարից իսկապես տարբերվում են։ Հիմա պայուսակից մեջ դնում եմ վերջին ստրիխները, դրեցի արդեն գիրքս, ու հիմա դուրս եմ գալիս, գնում եմ Prospect Bookinist-ի մոտ, հանդիպելու եմ այնտեղ Անահիտին, այնտեղից միասին գնալու ենք Armenia հեռուստաընկերություն։ Ես արդեն հասել եմ Prospect, հիմա մոտենում եմ Bookinist-ին, հուսով եմ Անահիտին եկրոչին սպասի, պիտի որ մի 5 րոպեվա ընթացքում ինքը արդեն ինձ մոտենամ։ Դրախտը հաստատ սենց է լինում։ Քինգը, աստվածի։ Ուզում եմ ես բոլոր պոլկաները, ես 3 պոլկաները գլխավորապես։ Newmeg-ի գրքերը։ Կարծեմ նավինկայա, նորա դուրս եկել։ Այս Միշել Օբաման եմ շատ ուզում։ Մեկ էլ Ելենա Ֆերրանտեն եմ ուզում։ Զուլալին, Պրինց, Նարնիա Բղերյանը, շատ լավն է սրանք։ Հանակին պլանավորում ես ռուսերեն կարդալ, բայց ինձ թվում է շուտկի Newmeg-ի թարգմանությամբ եմ կարդալու։ Ես քեզ նկարում եմ։ Պրիվետ։ Արդեն տեղում ենք։ Շատ եմ սիրում կարդալ գրքեր ու ամենակարևորը ես այն երջանիկներից եմ, երբ որ Newmeg-ը առաջի անգամ տպագրեց Ռոնալդո ու Մեսսի գիրքը, ես հարցազրույցում եմ նշել, որ Ռոնալդոն եղել է իմ ամենաառաջի գիրքը, որ ես կարդացել եմ Newmeg-ի տպագրությամբ։ Ոյ Newmeg-ը գիրք է տպագրում, ոյ պետք է գնել այս գիրքը, կապ չունի, բա ոչինչ ոչը չի կարդալու, պետք է մի քանի գիրք կարդացել եմ, բայց ավելի հոգեհարազատ թարգմանությունները
ինչ-որ կնց կարդալ կա, չէ՞, թարգմանություններ չեն կարդում հայերենով, բնակվից է ճիշտ կարդալը, ես նախընտրում հայերենով կարդալ։ Մասնակցություն պատմողային Շե կապչում էլի։ Պատում ես էլի գրքերի մասին, չէ՞։ Ինձ որ ծանր գրքերը պատմական անայթին եք ուղարկելու։ Ես 4 ամիս կարդում եմ պատմական։ Նացած մի արտիկել ես ունեմ, մասնագիտությամբ ես միջազգային հարաբերությունների ֆակուլտետն եմ ավարտել, բայց այդ մասնագիտությամբ չեմ աշխատում, արդեն շուտով 5 տարի է freelance social media manager-ը։ Որը կոչվում է մի մեկ Summer Fest։ Մեկ օրով հուլիսի 16-ին Երազ այգում։ Ինքը ունենալու է 5 լոկացիա, ունդեղ լինելու են պանելային քննարկումներ, շնորհանդեսներ, հանդիպում գրողների հետ, բաց դասախոսություններ, հեքիաթներ փոքրերի համար, վերջում տոնական համար։ Ողջույն բոլորին, սա վերջին միացումն է երևի թե մեր վլոգի մեջ, եկել եմ ամփոփեմ ամեն ինչ, որովհետև ես արդեն մի ամիս այս վլոգը նկարում եմ, չգիտեմ ինչքանով ձեր համար ակտուալ կլինի, բայց ուզում եմ տեղադրեմ, որովհետև ինձ թվում է հետաքրքիր կադրեր կլինեն, հետաքրքիր պահեր կլինեն։ Ուրեմն վերջին անգամ մեր միացումը եղավ այն ժամանակ, երբ ես գնացել էի Նյու Մեգ։ Կուզեի մանրամասն պատմել, թե ինչ ա եղել այնտեղ։ Ուրեմն կա գրքային բլոգերների մի խումբ, Instagram-յան հիմնականում, չնայած մի քանիսս ունենք նաև YouTube-ում մեր էջերը։ Մեզ բոլորիս իրար գլուխ համախմբել է Նյու Մեգ հրատարակչությունը, ու ընդհանուր sense մի հատ book club է ստեղծվել, շատ հետաքրքիր է իրականում, շատ հետաքրքիր է տարբեր տեսակի մարդկանց հետ շփվելը, ու գլխավոր նպատակը մեր հավաքվելու այն էր, որ մոտ մի շաբաթից մի քանի օրից Նյու Մեգը կազմակերպում է արտակարգ մի հատ միջոցառում, ինչքանով ես եմ հասկանում, միջոցառումը տեղի է ունենալու Երազ այգում։ Դա լինելու է առաջին Book Fest-ը, կոչվելու է New Meg Summer Fest, Book Fest, որտեղ լինելու են հայտնի գրողներ, քննարկումներ, ինչ-որ training-ա նման բաներ, ու մեզ բլոգերներից տրամադրելու են կուպոններ, 1000 դրամ զեղչի կուպոններ, որոնք մենք կկարողանանք ձեզ փոխանցել, որպեսզի դուք ավելի մաչելի տարբերակով գրքեր գնեք։ Ես համոզված եմ, որ այս վիդեոն դուրս կգա այն ժամանակ, երբ արդեն իսկ ամեն ինչ ավարտված կլինի, ու ես չգիտեմ արդյոք ինչ-որ բան ընդեղ կնկարեմ, թե չեմ նկարի, բայց կաշխատեմ ինչ-որ կադրեր ստեղ տեղադրել, որպեսզի դուք կարողանաք տեսնել, պատկերացում կազմել, թե այդ ամենը ոնց է անցել։ Կավարտեմ այս վլոգը, հուսով եմ այն ձեզ դուր կգա, ինձ անպայման մեկնաբանության հատվածում իհարկե գրեք վլոգային ֆորմատում ձեզ դուր է գալիս, դուր չի գալիս, միգուցե ինչ-որ հետաքրքիր նյութեր կան ձեզ համար, շատ ուրախ կլինեմ կարդալ, հաշվի կառնեմ բնականաբար ամեն ինչ, ու սիրում եմ ձեզ շատ, ձեզ ամենալավ գրքերն ու ֆիլմերը, ամենալավ ամառը, հանդիպենք մյուս վիդեոյի ժամանակ շատ շուտ։